Ողջույն ու բարի գալուստ հերթական վլոգ։ Ես ավտոբուսի կանգ առնում եմ, ուրեմն նոր տեղ եմ գրանցվել ֆրանսերենի դասընթացների, բայց այս դասընթացներում միմիայն ծանոթանում ենք ֆրանսիական մշակույթի հետ, վերջում պետք է օպերա գնանք, այնտեղեր գնանք։ Ինքը ընդհանուր կազմված է 6 սեանսներից, այսօր առաջին օրն է։ Այսպես պարտաճանաչ կերպով եկել եմ կանգ առ, սպասում եմ ավտոբուսին, դեռ 4 րոպե կա։ Այդպես, սիրելիներս, ասեցի իսկը պահն է, միանամ ու վլոգի սկիզբը ազդարարեմ, ձեզ բոլորիդ մաղթում եմ բարի դիտում։ Դիմակով զինված սպասում, քանի որ քովիդի դեպքերը էլ ավելի են շատանում, պետք է զգույշ լինել։ Այս էլ իմ ավտոբուսը, գնացինք։ Ինչպես տեսնում եք, սիրելիներս, ես արդեն հասա տեղ եւ մեր դասընթացը սկսվեց եւ այսօրվա թեմատիկան լինելու է օպերային նվիրված։ Առաջին հերթին ծանոթանում ենք աշխարհահռչակ օպերաների հետ, որոնք գտնվում են աշխարհի տարբեր ծայրերում, որից հետո արդեն ծանոթանում ենք ձայնային տվյալների հետ, քանի որ կա 3 ուժգնությամբ ձայնային տվյալներ, որոնցով կարող են ներկայանալ օպերաներում երգիչ-երգչուհիները, այնուհետև ծանոթանում ենք երաժշտական գործիքների հետ, թե որը ինչ ձայներ է արձակում եւ ինչպես ենք այն անվանում, եւ ծանոթանում ենք ընդհանուր կառուցվածքի հետ, թե օպերայի որ հատվածը ինչպես է կոչվում, մի խոսքով արտակարգ դասընթաց էր, սա դեռ առաջին սեանսն էր, բայց չափազանց տպավորիչ էր, իսկ արդեն մի քանի դաս հետո գնալու ենք օպերա ու հուսամ սրա համար շատ գեղեցիկ տեսանյութ կնկարահանեմ։ La cage de scène mesure ici 60 mètres de haut sur le plancher de scène. Il y a 15 mètres de profondeur, plusieurs niveaux où sont stockés des décors prêts à surgir pendant ou entre les actes. Alors par où passe-t-il? Eh bien, au niveau du plancher de scène sont dissimulées des ouvertures, ce sont des panneaux plus ou moins larges qui, une fois retirés, permettent aux décors stockés dans les dessous d'apparaître sur la scène. Et puis, il y a également des décors dans les dégagements. Eux, ils sont posés sur des petits chariots à roulettes et ils glissent dans des petites fentes qu'on appelle des costières qui se découvrent au fur et à mesure que le décor entre en scène. Hé, Jamy, regarde, ils sont en train de faire apparaître un volcan sur la scène. Oh, c'est celui des hommes galantes. Il surgit des dessous et tu sais, de cette manière, on peut faire monter un décor haut de 8 mètres. Je descends, je vais voir comment ça se passe. Ça peut être des décors de 8 mètres. 8 mètres, c'est énorme. 8 mètres, c'est... là, je sais pas combien il doit y avoir. Il doit y avoir 6 mètres, peut-être. Ça peut être tout ça, quoi. C'est des décors énormes. Voilà, la base du décor repose sur un plateau qu'on appelle une rue. Et cette rue est tractée sur scène Վերջացավ մեր դասընթացները, այսպես տպավորված շտապում եմ, մի հատ հանդիպում ունեմ արտակարգեր ուղարկի ու 2 դաս հետո գնալու ենք օպերա, չգիտեմ եթե թույլ տան այնտեղ ներսում նկարահանել, կարծեմ թույլ չեն տալիս, անպայման կնկարահանեմ, կտեսնեմ ինչպես կստացի, բայց շատ կուզեմ որ թքիլ ականատեսնեմ, քանի որ մի հատ ուղարկի հրաշքեր է սա ամենին։ Սիրելիներս, ուրեմն այսօր խոհանոցում ստեղծագործելու է Սևակը, ինքը ուշուշ է լինում խոհանոցում, բայց որ մի բան պատրաստում, այսպես համը մնում է բերանում մոտ ու այսօր այդ հաճելի օրերից է, պատրաստելու է քյաբաբներ կամ Հայաստանում շաուրմա ենք ասում,
Ուրեմն ինչ ենք անում, սկզբից նախապես խորոված միսը ունենք համ հնդկահավի, համ խոզի, այսպես մանր քերեչով անցկացնում ենք, այնուհետև կօգտագործենք, քիչ հետո ավելի մանրամասն կներկայացնեմ, բայց մեզ անհրաժեշտ նախապես այսպիսի բաղադրիչներ, լոլիկ, սոխ, կանաչի, պղպեղ, մսերը ասեցի ու հազարի տերևներ, վարունգ, գինիա, մեր հայկական վերնաշեն գետապ գիլին ենք օգտագործելու, գետապ վերնաշեն, հետո կօգտագործենք կարագ ու կամ օգտագործելու ենք այսպիսի տորտիաներ, այսպիսի կլոր լավաշներ կամ այսպիսի ֆրանսիական բագետներ, ըստ ձեր նախասիրության։ Ուրեմն հիմա տեսեք ինչ եք արել, ուրեմն բոլոր բաղադրիչները կտրտել ենք, կեսը քերիչով եք անցկացրել, թթու վարունգ, թարմ վարունգ, ձիթապտուղ, միսը խորոված, պղպեղներ, լոլիկ, այլ ինչ եմ կտրտել, կանաչի, ու կարծես թե այդքան ավելացրել է թթվասեր, տոմատ, այսպեսի հալվող պանիր ալացրել, կարագադրել ու հիմա պետքա այս ամենը տապակենք։ Արդեն այսպես առանց պատրաստի վիճակում են, շատ ախորժելի տեսք ունի։ Եվ այս ամենը տեղափոխում ենք կաթսայի մեջ ու միացնում գազ օջախը։ Հիմա այստեղ նորից է կարագ ավելացնում։ Ավելացնում ենք գինի ու թողնում ենք, որ տապակվի, մեջի կարագը ու պանիրը հալվի այդ ընթացքում։ Վերջում ավելացրեցիք մայոնեզ, հիմա կծածկեմ կափարիչով ու կթողնենք, որպեսզի տապակվեն։ Դա էլ սևակի պատրաստած իմպրովիզ քյաբաբները, վերջնական տեսքը այսպիսին է, իհարկե կարող եք դուք նույնպես ինչ-որ ավելացումներ կամ պակասեցումներ անել, շատ հավանեցիկ անչափ համեղեր, գնամ ես վայելեմ, ձեզ էլ մաղթում եմ բարի ախորժակ նույնպես, եթե սնվում եք այս պահին։ Սիրելիներս, այսօրվա վլոգն էլ կավարտենք այս գիշերվա կեսին։ Իրականում գիշեր չի, կատակ եմ անում, ժամը 6-ն է, բայց այսպես մութ է։ Ու մենք գնում ենք էլի բժշկի, քանի որ երեխաները արձակուրդից հետո ընդամենը 1 շաբաթ գնացին դպրոց ու հիվանդ են, անընդհատ փսխում են, գլխացավ, գլխապտույտ, փորացավ, մի խոսքով գնում ենք բժշկի ու ձեզ բոլորիդ մաղթում եմ քաջ առողջություն, որը հիմա ամենաշատն է պետք մեզ բոլորիս։
Bravo. C'est les chaussures de la Reine des Neiges. Hein? Alors, tu es à 99. Super, demoiselle. Սիրելիներս, մենք էլ մեր ստուգումները վերջացրեցինք, ամեն մեկին մի տոպրակ տեղ ա նշանակել, հուսամ ամեն բան շուտ կանցնի ու եկել ենք երեխաների ամենասիրելի տեղը, McDonald's Drive-ում ենք, իրենց սիրելի այդ մանկական մենյուներից վերցնենք ու գնանք տուն, քանի որ մի քիչ թույլ էր իրանցքում, կգնանք տանը կուտեն, նամանավանդ առավոտից ոչ մի բան չեն ուզեցել ուտեն ու առաջին բանը, որ ուզեցին հենց սա է, Հələ վերցնենք, տանենք տունը ուտեն ու հուսանք, որ իրանց ավելի լավ կզգան, չէ երեխեք? Չեն երևում ութը, այդպես, մենք սպասենք մեր պատվերի անենք, ավելի ուշ կհանդիպենք Էվուն? Թեչկով արա մի քիչ երևում ես Դեռ սպասում ենք, ես ժամերին այսենց հերթեր ա լինում Քանի որ իրենց ուտելու ընթրիքի ժամն ա Ինչ ես ուզում բալիս, ասա Պիտի փորձես, որ քիչ-քիչ ուտես, Լեա ջան, թե չէ տենց Համով բաներ եմ անում իմ աղջիկան, իմ աղջիկներին Պուպուս, համով բաներ Հիմա այստեղ սպասում ենք, որպեսզի պատվիրենք, պետք է մոտենան լսափողին Les gars, ils vont ça, vous avez un compte client Non. Je vous écoute. Alors, mettez-moi deux menus pour les enfants, c'est bien. Վերջ պատվիրեցինք, հիմա նորից վճարենք ու նորից գնանք ստանալու, կարծում ես ընթացքին արդեն ծանոթ եք, քանի որ բազմիցս նկարել եմ Հերթեր ու էլի հերթեր Ու այս անգամ վերցրել ենք այսպիսի գրքեր, որը Էվան ամեն անգամ մեծ սիրով անթերցում ու այստեղ հետաքրքիր մի բան կա, ամեն էջում այսպիսի ինչ-որ կենթանի է թաքցրած ու պետքա ընթերցելուն համատեղ գտնի նայեք, օրինակ այստեղ կարծում ևս մեկ անգամ բացի ընթերցանեցնու հետաքրքիր խաղ է նաև մեկ Էվան ինձանից շուտ է գտնում Հիմա նայեք, օրինակ այստեղ հեսա փիսիկը մի խոսքով էսպես հեքիաթներ են, պատմվածքներ են Ես ուրեմն քնելուց առաջ անպայման կուսումնասիրենք Bravo! Հիմա կարաս ֆրանսերեն մի բան երգես, Սա Նիկոլակ երգես? Բայց մի քիչ բարձր Bravo, Eva. Ապրես, շատ լավ էիր երգում։ Ես ու Էվան միացանք ձեզ, նախ առաջինը, որ ասենք, մեզ մոտ արդեն հաջորդ օրն է ու երեկվա դեղերը հրաշքներ գործեցին ուղղակի, քանի որ երեխաները արդեն իրենց շատ լավ են զգում, Փորիկի ցավը միանգամից անցավ, ականջի ցավը միանգամից անցավ, ընդհանրապես դեղերը մի անգամ ընդունելով ու բոլորս արդեն մի փոքր ավելի ուրախ ենք։
Այդպես սիրելիներս, ես արդեն հրաժեշտ տանք ու ասենք, որ կհանդիպենք մյուս տեսանյութում, աչքով ես անում։ Շնորհակալ ենք, որ դիտեցիք, շնորհակալ ենք ձեր այդքան ջերմ խոսքերի, մեկնաբանությունների համար, սիրում ենք ձեզ շատ-շատ սիրելիներս, կհանդիպենք արդեն հաջորդ տեսանյութում, մնացեք բարև եւ խաղաղությամբ ու ամենակարևորը առողջ եղեք, քանի որ այս վիրուսները ուղղակի ահավոր են, տարատեսակ վիրուսներ ա տարածված, փորձեք զերծ մնալ այդ ամեն ինչից ու լավ եղեք։ Ցտեսություն սիրելիներս։ Տեսություն։